Առավոտյան հանդիպում ունեցա Դուբայում բարձրագույն ուսումնական հաստատություններից մեկի հիմնադիր նախագահի հետ։ Պարզապես մի հատ запрос ստացա իրանցից կոմերցիոն տարածքի հետ կապված Դուբայում, բայց ամենակարևորը ինչը կհետաքրքրի ձեզ, ես իմացա, որ իրանք Ռաս էլ Խայմա Էմիրատում ունեն ամերիկյան ինստիտուտ, 4 տարի բակալավրիատ, 2 տարի մագիստրատուրա։ Ու ես որոշեցի ձեզ այս լուրը հայտնեմ, եթե դուք կուզենաք սովորեք բարձրագույն ուսումնական հաստատությունում Ռաս էլ Խայմա Էմիրատում, նշեմ, որ այս Էմիրատում կառուցվում է տարածաշրջանում առաջին կազինոն, այսինքն հազարավոր աշխատատեղեր, բացվելու է Meta-ի, Tesla-ի, Google-ի եւ մնացած գիգանտ կամպանիաների մասնաճյուղերը, լինելու է ուսանողական թաղամաս, եւ ես տեղյակ եմ, որ այնտեղ ինֆրաստրուկտուրան երևի ավելի ճոխ է լինելու, քան Դուբայում։ Հա, դրա համար եթե դա ձեզ հետաքրքիր է, կարող եք ինձ հետ կապնվեք, ես անմիջապես հենց իրենց ուսանողների հետ կապված հարցերով ղեկավարի համարը ձեզ կփոխանցեմ կամ կասեմ ձեզ հետ կկապնվեն։ Ինչի ոչ, կարող եք գաք սովորելու եւ մի բան, եթե դուք 2 տարի բակալավրիատ սովորեք, դրանից հետո կարող եք դիմեք, որ գնաք Ամերիկա ուսումը շարունակելու, որովհետեւ նույն ինստիտուտի մասնաճյուղը նաեւ կա Կալիֆոռնիայում։ Սա շատ լավ տարբերակ է ուսումը շարունակել Ամերիկայում, բայց պետք է սկսեք Ռաս էլ Խայմա Էմիրատից։ Եթե դա ձեզ հետաքրքիր է, ինձ հետ կապ հաստատեք։